Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, տեսեք, մի փոքր նույնիսկ գուցե ես եմ հին մարդ, իմ համար այս շատ բաներ անհասկանալի, բայց հայանքը Հայաստանում միշտ պատժվել է, բայց եթե առաջ հայանք էին տալիս դեմ դիմաց և հայանքը ստանում էր արժանի պատիժը, այնուհետև դա քրեականացվեց խուլիգանության հոդվածի տակ և խուլիգանությունը հետագայում փորձել ենք նեղացնել, որովհետև եթե ցանկացած անպարկեշտ առար դիտարկենք որպես խուլիգանություն, կարելի է քրեական օրենսգրքում ունենալ ընդհանրապես մեկ հոդված խուլիգանություն, դա անընդունելի չէ։ Հետո մենք որոշակի նաև, այո, ես համաձայն եմ Տիկին Հովսեփյանի հետ, սայլ մոտեցում չի խոսալ և դուրս գալ, գոնե պատասխանը լսեք Տիկին Հովսեփյան, ուսամ հետո կլսեք, կպատասխանեք ինչ-որ եղանակով։ Այնուհետև, այո, չարաշահումների պատճառով և միջազգային կառույցների ճնշման պատճառով վիրավորանքը և զրպարտությունը ապակրեականացվեց, ներդրվեց քաղաքացիական պաշտպանության գործիք, բայց այդ ընթացքում ես վերջի 10 տարվա ընթացքում սոցիալական մեդիայի հանրային տիրույթի ազդեցության ներքո հայանքը դարձավ հեռավար, հայանքը դարձավ համատարած, հայանքը դարձավ ֆեյքի միջոցով միջնորդավորված փոխանցվող, և արդյունքում մենք ստանում ենք իրավիճակ, երբ ինչ-որ մեկը հայանք է գրում մյուսին Facebook-ով, այնուհետև այդ մարդու ընկերները գնում են դրան, տեսնում են, կատարում են քրեորեն պատժելի արարք, բանից պարզվում է, որ ի սկզբանե արարքը պատժելի չէր, որտեվ եթե վիրավորվել էի գնայի քաղաքացիական դատարանում պաշտպանեիք եւ այլն, և մենք ծնում ենք հանցագործներ։ Հիմա մենք պետք է հասկանանք, մենք ուզում ենք վերջ դնենք հայույանքին մեր հասարակության մեջ։ Մենք ուզում ենք, ավարտում եմ պարոն Սիմոն, մենք ուզում ենք վերջ դնենք այս իրավիճակին, կանխարգելենք այս իրավիճակը, մենք ուզում ենք շարունակաբար ունենանք քրեացին երևույթներ և երկիրը դարձնենք ըստ էության լինչի դատաստանի ինչ-որ մի մակարդակում գտնվող երկրի։ Շնորհակալություն։